Բարև ընկերներ, բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով կրկին այց են գալիս Շիրակի մարզ։ Շնորհակալ եմ աջակցության համար, շնորհակալ եմ չհայհոյելու և պրովոկացիաներին չտրվելու համար։ Ընկերներ, կան հատուկ մարդիկ, ովքեր փորձելու են պրովոկացիաներ անել, որպեսզի իրավական հիմք ստեղծեն ինձ բացահայտելու և, այսպես ասած, իմ հարցերը լուծելու համար։ Դրա համար չենք տրվում որևէ պրովոկացիայի։ Բազմաթիվ նամակներ եմ ստանում Շիրակի մարզից, պարզվում է Շիրակում ահավոր իրավիճակ է։ Նախ Շիրակում շատ է խոսվում ՔՊԱ-կան Էմմա Պալյանի մասին, նշվում է նրա ապօրինությունների մասին։ Վերջերս խոսվեց նաև հանրային տարածք զավթելու մասին, որ շենքի շքամուտքերից մեկը փակել է և դարձրել ննձասենյակ։ Ընկերներ, ասում են Էմմա Պալյանի համար դա նորմալ երևույթ է, պարզվում է նաև ամուսնու եղբայրն է նման ոճով ապականել շենքը, ինչով և խոչընդոտներ ստեղծելով մյուս բնակիչների համար։ Բայց սա ամենը չէ Էմմա Պալյանի մասին։ Պայմանավորված իշխանափոխությունից հետո տիկին Պալյանը կարողացել է նաև մի շարք դպրոցներում աշխատանքի տեղավորել իր մտերիմներին։ Այսպես, ըստ տեղեկատվության, 2018 թվականի իրադարձություններից հետո ամուսնու հորեղբոր որդին նշանակվում է 19 դպրոցի փոխտնօրենի պաշտոնին, սակայն կարճ ժամանակ անց ավտովթարից մահանում է։ Ընկերուհուն Էլեոնորա Հարությունյանին աջակցում է, որ վերջինս դառնա Լեռնութի միջնակարգ դպրոցի վարչատնտեսական մասի համակարգող կամ երկրորդ տնօրեն։ Իդեպ, երբ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը մեղադրում էր հանրապետական դպրոցի տնօրեններին դպրոցներում քարոզ անելու համար, չի նկատում կամ չնկատելու է տալիս իր իշխանության դպրոցի տնօրենների քարոզը։ Ասում են, որ Պալյանը նաև իր սկեսրայրին է աշխատանքի կարողացել տեղավորել։ Ընկերներ, իսկ ամուսնու մասով ահագին հետաքրքիր բաներ են խոսում։ Ասում են Էմմա Պալյանի ամուսինը Ալբերտ Մարտիրոսյանը, ում նեղ շրջանակներում ասում են Լորիսի Աբո, հեռակա սովորում է Գյումրիու Նալբանդյանի անվան համալսարանում։ Դե, սովորելը մի քիչ ուռչացված է, ասում են ուղղակի գրանցված է, որ դիպլոմ կարողանա ստանալ։ Բայց ասում են նաև, որ ոչ միայն դասերի չի հաճախում, այլև դասերի ժամանակ հանգիստն է վայելում այլ երկրներում։ Էմմա Պալյանի ընկերական պաշտոնների նշանակումները սրանով չեն ավարտվել, բայց դրանց մասին առաջիկայում։ Նիկոլ Փաշինյան, դուք Գյումրիուց սկսեցիք քայլերթ, բայց ամբողջ Շիրակի մարզում անիշխանություն է տիրում, Շիրակում թալան է տիրում, Շիրակում կոռուպցիան անմարդկային չափերի է հասել, դպրոցի տնօրեններ են նշանակում խնամի, ծանոթ բարեկամ համակարգով, բանակից են ազատվում։ Մի խոսքով ասեմ միայն ինչ է փոխվել, օրինակ առաջ եթե մեկ հարց լուծելու համար պետք է վճարեիր $1000 կաշառք, հիմա գումարը տասնապատկվել է, ընդամենը դա է փոխվել։ Նիկոլ Փաշինյան, ինչու պետք է շիրակցին կրկին քեզ ընտրի, չէ որ ձեր բոլոր խոսքերը նախկինում հնչած սուտ են դուրս եկել, նախկին թալանչիները պաշտոնների են, նախկին ընտրակեղծարանները համայնքապետեր են, գյուղապետեր են։ Իդեպ մի փոքրիկ անդրադարձ էլ կատարեմ համայնքապետերից մեկին։ Ոնց եք, պարոն Անանիկ Ոսկանյան, ձեր եղբայրը ոնց է, դեռ աշխատում է, չէ, վատ չեք զգում, չէ ձեզ ձեր արարքների համար, ասում են թքած ունեք ձեր համայնքի բնակիչների վրա, անգամ Պեմզաշենում ձեզ չեն ընդունում, սա ես չեմ ասում, այլ արտիքցիներն են նամակներ գրում, թե բա հայհոյած պաշտոնյա եղբայրը և անպատիժ մնաց, անգամ ասում են, որ հայհոյանքը ձեր ղեկավարած կառույցում նորմալ երևույթ է, նաև ասում են, որ անօրինականություններն էլ նորմալ երևույթ են, ձեր նշանակումները ևս, են խորհրդականի նշանակումը, են չկայացած լրագրողի նշանակում հեռացումը։ Պարոն Անանիկ Ոսկանյան, այդ նշանակումներին ևս անդրադառնալու եմ, թե ինչպես եք գործի ընդունում Քոչարյանի աջակցին որպես խորհրդական, թե ինչպես եք ընդդիմադիր լրագրողի գործի ընդունել, բայց սրանց մասին հաջորդ դասին։ Պարոն Անանիկ Ոսկանյան, իսկ կասեք հարկայինը ինչ տուգանք է գրել ձեր հոադներից մեկի վրա, կարծեմ Ցոլակ անունով տնօրենի վրա, ասում են տուգանքի չափը ահագին մեծ է, մոտավոր 50 միլիոն դրամ։ Պարոն Անանիկ Ոսկանյան, բա արդար է, որ Ցոլակ Հովհաննիսյանը և ձեր եղբայրը նույնքան աշխատավարձ ստանան։ Պարոն նախկին գյուղապետ, արտիքցին տեղյակ է այդ տուգանքից, ինչի չեք իրազեկում, իսկ ինչ միջոցներով եք պատրաստվում տուգանքը վճարել, չլինի կրկին արտիքցիների գրպանից։ Բա ավականու նիստով ինչի եք 50 միլիոն դրամի վառելիք փորձել դուրս գրել, չլինի այդ տուգանքն եք փորձել տակով անել։ Պարոնայք, բա որ ձեր տեղակալի քավորը ընդդիմության թեկնածուն է լինելու, ինչ եք անելու, կրկին վերևներին ասելու եք, թե ամբողջը ձեր հսկողության տակ է, թե նորմալ է ձեր համար քավոր սանիկ հարաբերությունները չընդունելը։ Պարոն Անանիկ Ոսկանյան, ջերմ բարևներ ձեր աշխատակազմի ղեկավարին ևս, ասեք սպասի,
ահագին տեղեկատվություն է ստացվել, ասեք որ հերթի մեջ է։ Ընկերներ, Շիրակի մարզի մասին բազմաթիվ տեղեկություններ են գալիս մարզպետարանում տիրող իրավիճակի, մարզպետի առաջին տեղակալի եւ այլնի մասին։ Ես նախընտրում եմ ամեն ինչի մասին խոսել փաստերի առկայության դեպքում։ Դրա համար խնդրում եմ մի փոքր համբերել, բոլորին էլ անդրադառնալու եմ, չկասկածեք, ես ոչ մեկի մարդ չեմ, ես ձեզանից մեկն եմ, ով հոգնել է այս իրողություններից եւ ուզում է ապրել իրական, ազատ եւ արդար երկրում։ Այսօր այսքանը, հարգանքներով, ձեր Հայը։